ես ձերբակալությունների, քրեական, իրավական, քաղաքանրումը ես մի քիչ զերծ եմ մնում մեկնաբանություններ անելուց, քանի որ չգիտենք փաստերը, ինչի համար է, ոնց է, ես մի բան գիտեմ, որ այսօր մեր երկրում հեղափոխություններ քաղաքական նպատակներով, չգիտեմ, այդ թվում և հատկապես ուժի հետ կապված, ես դա չեմ ընդունում անձամբ, ես կարծում եմ, որ բոլոր հարցերը պիտի լուծել օրենքի, սահմանադրության հիման վրա, ես չգիտեմ, իրոք չեմ կարող ասել, ասում եմ ամենայն ազնվությամբ, ինչ է կատարվում ներսում, Շիրակ Սեփյանը ինչու, մեկնաբանությունները կլինեն, փաստերը կլինեն, այն ժամանակ կարելի է մեկնաբանել, ես մի բան գիտեմ, որ ուժով, ուժային հեղափոխական ճանապարհով մեր երկրում, այս իրավիճակում, եթե ուրիշ երկրներում կարող է իրենց թույլ տան, հեղափոխական, զինված, չգիտեմ, իշխանությունների դեմ, ամենտեղ լավագույն նպատակով, այդ ճանապարհով ես ուրեմն դեմ եմ, եւ եթե Ժիրակ Սեփյանի ձերբակալությունը կապված է դրա հետ, որ ինչ որ իրոք հեղափոխություն, եւ ընդհանրապես որևէ մեկին, եթե պատասխան զինված հեղափոխություն է, նախ ես գիտեմ, որ զինված հեղափոխությամբ մենակ մի անգամ ա էլի այդ ձևով չի դա 17-ին է, այսինքն զինված հեղափոխություն անելը դա իշխանությունների դեմ անարդյունավետ է, հեղաշրջում ա եղել, հասկանում եք, հեղաշրջում ա եղել, էլի նույնիսկ 17 թվականին հեղաշրջում ա եղել, այսինքն եթե մարդը, խումբը, կուսակցությունը, քաղաքական գործիչները փորձում են ուժով իշխանություն, նրանք չեն կարող իշխանություններից ավելի ուժ ունենալ, որ անօրինական ճանապարհով իշխանություն գրա, ես դες դեպք չեմ հիշում, դա կարա իշխանափոխությունը լինի, դա կարա այն մարդիկ անեն, որոնք ուժ ունեն, որոնք ունեն այդ իշխանություն, իշխանության ներսում, ես չգիտեմ, որ հեղափոխություն, թեկուզ ժողովրդի ուրիշ բան, որ ժողովրդը ընդվզում է, ուրիշ բան, որ ժողովրդը ինքնապործում անի տարերայինորեն, բայց եթե ինչ-որ քաղաքական ուժ կազմակերպումը ժողովրդին և զինված հեղաշրջումը ուզում անի, նախ դա ես պատմության մեջ չեմ հիշում դեպք, որ լինի, և երկրորդը հատկապես մեր երկրում դա, չգիտեմ, ես դա ամենավարձական բանն եմ համարում, այսօր ձերբակալեցին, վաղակի իմանանք ինչի համար են ձերբակալել, այսօր են մյուսը, ես հավատում եմ, որ հասարակությունը կարծիք կձևավորի միասնական, և նաև հավատում եմ, որ խելոք քաղաքական ուժը, դա կլինի իշխանություն, ընդդիմություն, անպայման պետք է նստի հաշվի հասարակական կարծիքի հետ, այն ով չի նստում հասարակական կարծիքի հետ հաշվի, չի նստում, ուրեմն գործնեությունը ես կարծում եմ չի լինի, դա կլինի իշխանությունը, կլինի ինդիվիդուալ, որևէ իրավիճակի, պատերազմի, վտանգի գնահատականից միշտ փորձում եմ նայել անցյալը, մենք միշտ վերջի մի քանի դարերում միշտ պատերազմի վտանգը սկսած ֆիզիկական ոչնչացումից մինչև տարածքների կորուստ ունեցել ենք, նույնիսկ խորհրդային ժամանակաշրջանում պատերազմի ժամանակ, հայերենական համաշխարհային պատերազմի ժամանակ ահա որ այդ մեծ վտանգը եղել է, և դա լինելու է, ուրեմն վտանգի մասին, բայց նրանք բայց ինչ վտանգներ, հենց դրա համար էլ է դիվանագիտական հարաբերությունների ժամանակ էմոցիաները, այ տեսեք, հայտարություններ են անում ըստասեղանին, ես հիմա կոնկրետ այդ Եռակողմ հավաքի մասին իմ գնահատականը այդ ով ինչ ասե, ոնց ասե, դա չի կարևորը, ես դրական եմ համարում, ինչ ունեինք մինչև ես, ունեինք են, որ 94-95 թվականների հրադադարից մենք հետ էինք գնացել, խախտվել էր այդ հրադադարը, Ղարաբաղյան կողմը չկար, այդ պայմանագիրը մեզ համար ընդունելի էր, հիմա էլ է ընդունելի, և համար մեկ առաջ դրականը որ կա, որ մենք հետ ենք գնացել, և ամբողջ բանակցությունների բազան ընդունում ենք, որ 94-95 թվականների պայմանագիրը ուժի մեջ պիտի լինի, որտեղ նաև կա մի հատ դրական բաղադրիչ, որտեղ Ղարաբաղը նաև կողմը հանդիսանում բանակցությունների։